Թուրք վերլուծաբան Քյուրշադ Զորլուն տագնապած է ԱՄՆ-ում հայոց ցեղասպանության թեման դասավանդելու մասին նոր օրինագծից։ Ապրիլի 24-ին ընթառաջ արդյոք մենք տեղյակ ենք ԱՄՆ կոնգրեսում պատրաստվող այսպես կոչված ցեղասպանության մասին օրինագծից, նշել է Զորլուն։ 2021-ին, երբ ԱՄՆ-ն նորընտիր նախագահ Ջո Բայդենն օգտագործեց ցեղասպանություն տերմինը, թվում էր, թե դրանով վերջ կդրվի Դամոկլյան սրի պես կախված ամենամյա այդ ուղերձներով Թուրքիայի վրա կիրառվող ճնշումներին, բայց ոչ, դա ակնհայտորեն քաջալերում է նոր որոշումների ու կարգավորումների ընդունումը։ Դրանցից մեկն այժմ պատրաստվում է ներկայացվել ԱՄՆ նախագահ Բայդենի վավերացմանը, գրում է թուրք վերլուծաբանը։ Նա ուշադրություն է հրավիրում այն փաստի վրա, որ հիշյալ օրինագծի ետևում կանգնած է Ամերիկայի հայ դատի հանձնախումբը։ Օրինագիծը վերաբերվում է ցեղասպանության թեմայի դասավանդմանը և դրա շուրջ հանրային կարծիքի ձևավորմանը։ Ընդ որում, օրենքի նախագծի տեքստում հիշատակվում են ոչ միայն հայերը, այլ նաև հույները և այլ քրիստոնյաներ։ Չգիտեմ, թե ինչպես են Թուրքիայի համապատասխան կառույցները պայքարում դրա դեմ, բայց օրեցօր ավելանում է այդ օրինագծին աջակցող կոնգրեսականների թիվը, տագնապում է Զորլուն մտավախություն հայտնելով, որ ԱՄՆ-ի կրթական համակարգում ցեղասպանության հարցի ուսուցման ուղղությամբ ձեռնարկված քայլերը ըստ էության կդաստիարակի մի սերունդ, որ Թուրքիայի նկատմամբ կանխակալ մոտեցում կամ գուցե անգամ թշնամանք կունենա։ Զորլուի համոզմամբ այս գործընթացն ավելի վտանգավոր է, քան տարբեր երկրների խորհրդարաններում ցեղասպանության բանաձևերի ընդունումը։ Հեռախոսազրույցը տեղի ունեցել Հայաստանի և Բաքվի արտգործնախարարների միջև, սահմանազատման, խաղաղության պայմանագրի և այլ հարցերի շուրջ։ Միրզոյանն ու Բայրամովը զրուցել են, երբ Երևանում էր ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոկֆոն։ Այս այցը ոչ միայն հաստատեց, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը չի չեղարկվել, այլև կարող է գործել առանց Ռուսաստանի։ Սպասվում է նաև Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի ժամանումը Երևան։ Մոսկվան ու Բաքուն շտապում են ամրագրել ոչ միայն 2020 թվականի պատերազմի արդյունքները, այլև 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագրերի ընդլայնված կիրառումը Հայաստանի դեմ Արցախի ու Նախիջևանի օտարմամբ։ Փաշինյանի այցը Մոսկվա նախատեսված է ապրիլի 19-ին։ Արդյոք Բրյուսելում առաջարկվել է միջազգային մեխանիզմների տեղակայում ենթադրվող սահմանի երկայնքով։ Արդյոք Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների համանախագահները Երևան են ժամանել պնդելու միջազգային մեխանիզմների և միջազգային իրավունքի վրա հիմնված սահմանների վրա։ Հայաստանի իշխանությունը համառորեն խոսում է խորհրդային սահմանների մասին, Արցախն անվանելով ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտի, հիշեցնելով Հայաստանի վերահսկողության տակ գտնվող Ադրբեջանի տարածքները։ Ինչ է բանակցելու Փաշինյանը ապրիլի 19-ին Մոսկվայում, փրկել Մոսկվային ու Բաքվին, թե օգտագործել առաջացած հնարավորությունները, ընտրության ժամանակն է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, այդպես էլ կլինի, կասկած չկա, որ Ռուսաստանի զինված ուժերը կհասնեն իրենց նպատակներին։ Նա հատուկ գործողության հիմնական նպատակն անվանել է օգնել Դոնբասի ժողովրդին։ Դոնբասի ժողովուրդը ստիպված էր դա անել, քանի որ Կիևի իշխանությունները հրաժարվեցին կատարել Մինսկի համաձայնագրերը։ Ուկրաինան սկսել էր վերածվել հակառուսական հենակետի։ Ռուսաստանի Բախումն այդ ուժերի հետ անխուսափելի է։ Նրանք պարզապես ընտրում էին հարձակման ժամանակը, ասել է Ռուսաստանի նախագահը։ Պուտինը Ուկրաինայում ռուսական հատուկ գործողությունն անվանել է ճիշտ քայլ և հավելել, որ Ռուսաստանը չի պատրաստվում մեկուսանալ։ Լրագիրը զրուցել է ադրբեջանակետ Գրիգորի Այվազյանի հետ։ Ապրիլի 10-ը Արցախում Մարաղա գյուղի հայերի կոտորածի օրն է։ Այդ դեպքերից 30 տարի է անցել։ Հայկական կողմը որքանով է կարողացել միջազգային հարթակներում ներկայացնել Բաքվի ցեղասպան քաղաքականությունը Արցախահայերի նկատմամբ։ Մարաղայի դրվագը մի մեծ հանցագործության ընդամենը մի դրվագ է։ Ես ուզում եմ հիշեցնել նաև խորհրդային ժամանակահատվածում հայերի հանդեպ խտրականությունների մասին, մինչև խորհրդային իշխանությունների հաստատումը, երբ 1918 թվականին 30,000 հայեր կոտորեցին Բաքվում, 1920 թվականին Շուշիում էլ կոտորեցին մոտ 30,000 հայ, և այդ ժամանակ փոխվեց ժողովրդագրական վիճակը։ Ադրբեջանը նաև հիմա է դա փորձում անել, ժամանակին նույն Մարաղայում, որն Ադրբեջանի օկուպացիայի տակ է հայտնվել, Ալիևը հայտարարել է,
Մենք Ղարաբաղում այնպիսի ապագա ենք հիմա տեսնում, ինչպիսին կա Մարաղայում, այսինքն իրենք Արցախի ապագան տեսնում են առանց հայերի, դա չեն թաքցնում, քանի որ ռուս խաղապահները հիմա Արցախում են, Բաքվի հնարավորություններն Արցախահայությանը կոտորելու հարցում սահմանափակ են։ Նրանք փորձում են անել ամեն ինչ, որպեսզի հայերը կամովին դուրս գան այնտեղից, եւ ուրեմն այսօր տեղի ունեցողը այո, ցեղասպանության շարունակությունն է։ Ժամանակին, որպեսի Ադրբեջանը ստվեր էր Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը, հորինեցին Խոջալուի ցեղասպանության մասին թեզը, որը փորձում է առաջ մղել ամենուրեք, եւ մենք արդեն պաշտպանվողի վիճակում ենք։ Տարվա մեջ 3 անգամ ադրբեջանցիները նշում են հայերի կողմից իբրև թե ցեղասպանության ենթարկվելու օրերը։ Իսկ ինչ ենք մենք արել։ Մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվել Բուչայում։ Ամբողջ աշխարհն է թնդում դրա մասին։ Իսկ եթե մենք ընդամենը 1 դրվակի մասին խոսենք, Մարաղայի մասին, պարզ կդառնա, թե ինչ անմարդկային կերպով են թուրք հերոսակները հաշվե հարդար տեսել խաղաղ բնակչության հետ։ Մոտ 70 մարդ խոշտանգվել է, նրանցից 50-ի դիակները հայտնաբերվել են միջնադարյան ձևով խոշտանգված։ Ով է դրա մասին խոսում, իսկ Բուչայի մասին ամբողջ աշխարհն է խոսում։ Մենք ուղակի մոռացության ենք մատնել, եւ հիմա որևէ իրավունք չունենք նեղանալու միջազգային հանրության արձագանքից։ Նախքան քո ճշմարտությունն ինչ որտեղ հասցնելը, ինքդ պետք է քո հայելու արժե պարզերես լինես։ Իսկ արդյոք մենք ինչ որ բան արել ենք այս 30 տարվա ընթացքում։ Մի քանի անգամ փորձեցինք, այն էլ այն ժամանակ, երբ Ադրբեջանն արդեն հարցակողական դիրքերից էր խոսում, մեղադրելով մեզ ցեղասպանություն կատարելու մեջ։ Բրյուսելում հայտարարվեց, որ մեկնարկել են Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության բանակցությունների աշխատանքները։ Առանց Արցախի կարգավիճակի հարցը լուծելու նման գործընթաց սկսելը ինչ վտանգներ է պարունակում։ Ես համոզված եմ, որ դա մեծ ծուղակ է։ Մենք չպետք է որևէ պարագայում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրենք, քանզի դրանով ջուր ենք լցնում ադրբեջանական ջրաղացին։ Եթե մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, ուրեմն մենք դրանով ասում ենք, որ պատերազմի մեջ ենք եղել Ադրբեջանի հետ, իսկ մենք պատրաստվում ենք Ադրբեջանին փոխհատուցումներ վճարել մեր զորքերի այնտեղ գտնվելու համար։ Եվ ինչպես Ադրբեջանն է մեզ մեղադրում, ընդերքն օգտագործելու և այլ հարցերում, եթե խոսում ենք տարածքային ամբողջականության մասին, նախ և առաջ պետք է հասկանանք, որ Բաքուն ինքն է հրաժարվել խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը լինելուց, իսկ Արցախը միայն խորհրդային Ադրբեջանի օրոք է ապօրինի մցվել խորհրդային Ադրբեջանի կազմ, միայն արժանապատիվ խաղաղություն և միայն սեփական ազգային շահերը պաշտպանելու ճանապարհով պետք է հարցերը լուծվեն։ Իսկ մեր շահերը ներառում են նաև Արցախի գոյությունն այս տարածաշրջանում, հայկական Արցախի գոյությունը։